Նախքան ամեն բան ես շատ ուրախ եմ որ ձեր մեջ չան համար մեծ բարձանք է որ կարող եմ այսօր Աստու խոսքը խոսեմ ձեր հետ ուրեմն Աստու խոսքը ասում է իշքան բարի է երբ եղբայրները միասին մեկտեղ ավաքվում են եւ մենք բոլորս իրարդ եղբայրներ եւ քույրեր ենք թեպետ ուրեմն Ուրեմն թեպետ մենք տարբեր վայրեր լինենք, բայց քույրեր եւ եղբայրներ ենք։ Եվ երբեմն մեզանից հարցնում են, որ ինչու համար ենք մենք քույր ու եղբայր, որովհետեւ մեր հայրը ամենինը մեկ է, մենք մեկ հայր ունենք, մենք մեկ փրկիչ ունենք, մեր բոլորի փրկիչը, եւ մեր բոլորի մեծ եղբայրը Աստու խոսքը Քրիստոսին, մեր եղբայրն է կոչում Եբրայցիների նամակներ։ Մենք մեկ եղբայր ունենք, մեկ հոգի կա մեր ներս, մենք մեկ տուն ունենք, որ եկեղեցին է, եւ դրա համար մենք քույրեր եւ եղբայրներ ենք եւ մենք պարտականություն ունենք միշտ միմյանց համար աղոթենք։ Ես քանի որ անցած օրերը Կիրակի օրը դատավորի Կիրակին էր, խոսամ աղոթքի մասին, այն աղոթքը, որ պատասխան ունի, բայց նախ քանդած մեկ աշ պատմեմ, ուրեմն Թեհրանի եղբայրացության մասին։ Եվ իմ մասին, ուրեմն ես ինքս 1995 թվականին հավատքի կյանքի ներս մտել, աբաշխարեն մեր ժամանակ, այդ ժամանակներ ուրեմն մենք հավետարան չունինք, հայերեն լեզվով, ոչ էլ պարսկերեն լեզվով, և մենք մանիկ գալիս հավետարան, ես հիշում եմ ես ու ընկերս մատ հավետարան ունինք, և այդ մեր հավետարանը մեր շապատ իմ մոտ էր մնում, մեր շապատ իրա մոտ էր մնում, և այդպես կարդում ինք, Եվ այդ ժամանակ ես ապաշխարեցի եւ ինձ ինչ որ իմ համար ապաշխարության մեջ մեծ դեր ուներ ճշմարտությունն էր։ Ինչ է ճշմարտությունը։ Եվ ես իմացա որ Քրիստոսն է ճշմարտությունը, այնպես որ ինքն է ասում, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ուրեմն դրանից հետո հավատքի կյանքի ներս մտա, եկեղեցի գնացի։ Մոտ 2000 թվականին ուրեմն ես ձեռնադրվում դպիր եւ 2006 թվականին կիսասարգավակ եւ մենք մեր եղբայրացությունը 2004 թվականին պաշտոնական ձևով սկսել ենք, թեպետ նախքանետ մենք ժողովներ ունենք, բայց 2004-ին ենք պաշտոնական արել եւ արդեն մոտ 10 տարի անցնում մեր եղբայրացությունից։ Մենք միշտ հերվից սիրել ենք Հայաստանի եղբայրացությանը, հետևել ենք ձեր կայքերին, Համլետ եղբոր քարոզները լսացել ենք, օրհնվել ենք, զորացել ենք եւ հույսի Աստծո ուզում ենք ապագաներում ավելի մտերիմ կապեր ունենանք միմյանց հետ։ Ես հավատում եմ այն ինչ որ Տերը ասել այն գործը, որ Տերը սկսավ, իր կատարելության կհասցնի միջև իր գալեստյան օրը եւ Տերը զորավոր գործագործել մեր եկեղեցուներ, մենք զորավոր եկեղեցի ենք եղել, մենք պետք է այսօր նորից վերականգնենք այդ զորավոր դիրքը եւ մատ առաքելություններից, որ եղբայրացություն ունի, այդ պետք է լինի, պետք է մենք զորանանք եւ կանգնենք մեր կոչման եւ դիրքի ներս։ Ուրեմն խոսամ ես աղոթքի մասին, այն ինչպես մենք աղոթենք, որ մեր աղոթքը պատասխան ունենա, ուրեմն քանի հատ կետեր կա դրանց մասին կխոսամ։ Առաջի հերթին մենք եթե ուզում ենք մեր աղոթքը զորավոր աղոթք լինի, մենք պետք է մենք հարաբերություն ունենանք Աստծո հետ, հաղորդություն ունենանք եւ հարաբերությունը ստեղծենք աղոթքի ներս Աստծո մեջ։ Երբեմն մարդիկ եկեղեցի են գալիս առանց որևէ նպատակի, աղոթքի են գալիս առանց որևէ նպատակի, եղբայրացություն են գալիս առանց որևէ նպատակի, բայց մենք պետք է նպատակով գանք Աստծո տունը եւ մեր նպատակը այն պետք է լինի Աստծուն հանդիպել։ Մենք չենք գալիս մարդուն հանդիպելու, չենք գալիս մարդուն լսելու, այլ գալիս ենք Աստծուն լսելու։ Եվ եկեղեցին այն վայրն է, որ մեղավորը պետք է սրբվի, աղոթքը պետք է պատասխան տրվի, մեղքերը պետք է ներվի, հիվանդը պետք է բժշկվի և հավատացյալը պետք է Սուրբ Հոգով լցվի։
Այսինքն մենք պետք է նման հավատքով եւ նման նպատակով, երբ եկեղեցի են գալիս, երբ աղոթում են, երբ Աստծո խոսքը ընթերցում են, նման նպատակով կան։ Եվ ուզենանք, որ հարաբերություն ստեղծենք, կապ ստեղծենք Աստծո հետ։ Երկրորդ բանը, որ կարևոր է աղոթքի ներս, այն աղոթքն է ազդեցիկ, որ Աստու ճանաչումի վրա է հաստատված։ Այսինքն, եթե մենք ուզում ենք մեր աղոթքը լսելի լինի, պետք է Աստուն ճանաչենք։ Եվ մենք ինչպես ենք կարող Աստուն ճանաչենք, երբեմն լսում ենք մարդիկ, որ իրանցից մեր բաներն ասում Աստու մասին, որ Աստված այդպես չի։ Բայց մենք որտեղ ենք կարող Աստուն ճանաչենք, կարեք պատասխանեք։ Այո, Աստվածաշունչով։ Աստված իրան ցույց է տվել Քրիստոսի մեջ, եւ Քրիստոսին մենք ճանաչում ենք Աստու խոսքով։ Ուրեմն մենք ինչ կան Աստվածաշունչի մեջ, Աստվածաշունչը կարդանք եւ հմուտանանք Աստվածաշունչի ներս, այն ժամանակ կարենք ավելի Աստուն ճանաչենք։ Բայց եթե բավական չի, մենք բացի Աստու խոսքը կարդալը, որ պետք է լինի մեր օրական հացը, մենք պետք է Աստծո հետ հանդիպենք, հաղորդություն ունենանք։ Օրինակ Աստվածաշունչը ասում է Աստված սեր է։ Մենք շատ ժամանակ աշխարհը ուրիշ սեր է մեզ ներկայացնում, եւ մենք կարծում ենք Աստված նման սեր է, կամ Աստվածաշունչը մեզ ասում է Աստված հայր է, եւ մենք համեմատում ենք մեր հայրերի հետ, բայց երբ որ իր հետ ենք հանդիպում, իմանում ենք նա ինչ սեր է, ինչ հայր է։ Ուրեմն մենք թե Աստվածաշունչի միջոցով պետք է Աստծուն հանդիպենք, եւ այդ երկուսը կողքի կօգնեն, որ մենք Աստուն ճանաչենք, եւ երբ Աստուն ճանաչենք, այն ժամանակ կարող ենք ազդեցիկ աղոթենք, այն ժամանակ կարող ենք մեր աղոթները լսելի լինել։ Իմանում եք, մենք լավ ու վատ աղոթքներ չունենք, մենք լսելի ու չլսելի աղոթներ ունենք։ Եվ այդ աղոթքն Աստված լսում, այն մարդի աղոթքն է լսում Աստված, որ իրեն լսում է։ Շատ մարդիկ չեն ուզում Աստուն լսել, բայց ուզում են Աստված իրենց լսի։ Աստված նրանց է լսում, որ իրենք Աստուն լսում են։ Եվ եթե մենք Աստուն, Աստվածաշունչին, եկեղեցուն լսում ենք եւ հնազանդվում ենք, այն ժամանակ Աստվածը մեզի կլսի եւ մեր աղոթքը կպատասխանի։ Այն ժամանակա, որ որդի եւ հայրի մտերիմ հարաբերություն կլինի եւ Աստված մեր աղոթները կպատասխանի։ Մյուս բանը, որ ազդեցիկ աղոթքիներ կարևոր է, ապաշխարությամբ հոգով աղոթելն է։ Աստու խոսքը Եսայա մարգարե 59-րդ գլուխ առաջին եւ երկրորդ համարներում ասում է. «Իմ ձեռքը չի կարճացել, որ չգործեմ, եւ իմ ականջներս չի ծանրացել, որ չլսեմ, այլ ձեր մեղքերն արգել, որ ես գործեմ»։ Ուրեմն մենք պետք է մեղքը մեզանից հեռացնենք։ Մեղքը մի արգել կա, որ պատճառ է լինում մեր աղոթները լսելի չլինի։ Մենք Աստվածաշունչում շատ ենք հանդիպում, որ սուրբերի աղոթքը, արդարների աղոթքը ազդեցիկ է։ Օրինակ Հակոբոս Արաքյալը ասում է, արդարի աղոթքը շատ ազդեցիկ եւ զորավոր է։ Եվ Եղիայնա հիշում եւ ասում է, մեր նման մի մարդ է եւ աղոթավ, եւ ի՞նչ է նա։ Այո, 3.5 տարի անձրև չեկավ, եւ կրկին աղոթավ, եւ անձրև եկավ։ Այո, այսօր ես կարծում եմ, մենք կարող ենք կանչված չլինենք անձրևներ բերելու կամ արգել լինելու, բայց մենք կանչված ենք Աստծու հոգևոր անձրևները երկնքից բերելու։ Մեր զավակների համար, մեր ընտանիքների համար, մեր բարեկամների համար, մեր երկրի համար, մեր երիտասարդների համար, եւ մենք պետք է աղոթենք, երբ Քրիստոս ասում է, եթե հավատա, կարող եք սարերը շարժել։ Միտքը անհնարին բաներն է, այսօր շատ բաներ կարող է մեր համար անհնարին լինի, բայց մենք հավատքով կարող ենք այդ սարերը շարժենք։ Ուրեմն մենք պետք է ապաշխարությամբ մոտենանք, եւ լավ է, որ նախքան մենք կապի ներս մտնենք, մենք խնդրանքները Աստծուն բարձրացնենք, մեր մեղքերը Աստծուն խոստովանենք, Աստծու ներումը ընդունենք եւ ստանանք, եւ աշխատենք, որ սրբությամբ ապրենք։ Քրիստոս մեզ 3 հատ հրավեր ա տվել՝
Սուրբ եղեք, այնպես որ ես սուրբ եմ, ողորմած եղեք, այնպես որ ձեր հայրը ողորմած է, եւ կատարյալ եղեք, այնպես որ ձեր հայրը կատարյալ է։ Ուրեմն կանչվենք սրբության, կատարելության եւ ողորմության։ Մյուս բանը, որ շատ կարևոր է, ուրեմն հավատքով ապոթնելն է։ Մենք իմանում ենք ամենս, որ պետք է հավատքով ապոթենք, բայց ինչպես է կարող մեկը հավատքով ապոթի, ինչպես է կարող մեկը հավատք ունենա, ինչ է սովորածում ես աստված, կարող եք պատասխան տալ։ Այո։ Չէ, որտե՞ղ մեր հավատքը կշատանա։ Այո, Աստծո խոսքը Ռոմեացի 10:17-ին է, ասում է հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Դուք երբ հիմա այստեղ լսում եք Աստծո խոսքը, երբ եկեղեցում լսում եք Աստծո խոսքը, երբ ունում կարդում եք Աստծո խոսքը, ձեր մեջ հավատքը արտանում է։ Եթե դուք հավատքը երբ օգտագործում եք հավատքին, այն ժամանակ հավատքը աճում է։ Ուրեմն մենք պետք է հավատքով խնդրենք։ Եվ ինչի հավատանք, երբեմն մարդիկ ասում են, ինչի որ հավատաս, կարևոր չի, կարևորը դա որ հավատաս, սա սխալ խոսք է։ Մենք այն ժամանակ մեր հավատքը պատասխան կտրվի, որ կենդանի եւ ճշմարիտ Աստծուն, Աստվածաշունչի Աստծուն հավատանք, այն Աստծուն, որ իրեն ներկայացնում է մեզ, այն Աստծուն, որ իր որդին խաչի վրա մեր համար զոհա, այն Աստծուն, որ երրորդ օրը հարություն առավ մեռելներից, եւ այն Աստծուն, որ ասավ, երբ քանի հոգի հավաքվեն իմ անունով, ես այնտեղ նրանց ներս ներկա։ Եվ այս հավատքով ապոթենք, այն ժամանակ Աստված մեր ապոթները պատասխանի։ Մյուս բանը, որ կարևոր է, աղոթքի ներս համարձակությունն է։ Ես կարծում եմ քրիստոնյան կանչվածը խոնար լինի, բայց այդ խոնարության մեջ պետք է համարձակ լինի։ Մենք երբ որ տեսնում ենք Աստծո սուրբերին, Աստծո ծառաներին, օրինակ Դավիթին, չէ՞, որ Գողիաթի հետ պատերազմի գնաց, ինչպես համարձակ է։ Այսօր մենք էլ շատ թշնամիներ ունենք, Աստծո խոսքը իհարկե ասում է, մեր թշնամին մարմինը եւ արյունը չի, մարդիկ չեն մեր թշնամիները, այլ Սատանան եւ իր զորքերն են, որ երբեմն մարդկանց կապում են, իրանց ականջները ծանրացնում են, իրանց աչքերը կույրացնում են, որպեսզի չտեսնեն ճշմարտությունը։ Բայց մենք պետք է իմանանք, որ կարող ենք Դավիթի նման համարձակությամբ գնանք պայքարելու, եւ նույնպես համարձակությամբ պետք է ապրենք։ Մենք պետք է վստահ լինենք, որ Աստծո որդիներն ենք, որտեղ Աստծո խոսքը ասում է, բոլոր նրանց, որ իրեն հավատացին, իշխանություն տվեց, որ Աստծո որդիներն են։ Որ Աստված մեզ իշխանություն եւ իրավունք է տվել Աստծո որդիներ լինել, եւ մենք որպես Աստծո որդիներ կարող ենք համարձակորեն աղոթենք։ Եվ այդ աղոթքը պատասխան կտրվի։ Աստված սիրում է, որ մենք չկասկածենք։ Նորից Հակոբոց նամակին ասում է, նա որ կասկածում է, չկարծի, որ մե բան Աստծոս կստանա։ Հիշում եմ մեր եկեղեցու քահանա, մեր մեսրոպ քահանան, հետաքրքիր մի պատմություն էր պատմում, ասում էր մի տարիքավոր կին էր, որ աղոթում էր, որ ձուն չկար։ Եվ աղոթավ, եւ առավոտը ելավ, եւ պատուհանից եւ նայավ, տեսավ բավականին ձվնայեկը, ասավ, ես իմանում եմ ձուն կգար։ Այսինքն հավատք չուներ, երբեմն մենք էլ այդպես ենք, մենք պետք է հավատքով եւ համարձակությամբ վստահությամբ։ Աստծո խոսքը ասում է, երբ Քրիստոս խաչի վրա խաչվավ այդ վարակույրը, որ սրբորան սրբոցի մեջ է, վրևից ցած պատրվավ, այդ վարակույրի այն կողմը մենակ կարող են գնային քահանաբետները, բայց հիմա մենք համարձակորեն կարող ենք Աստծո ներկայության մեջ գնանք, համարձակորեն կարող ենք խոսենք, համարձակորեն կարող ենք խնդրենք, համարձակորեն կարող ենք ուրիշների փրկությունը Աստծոս խնդրել, ուրիշների բժշկությունը Աստծոս խնդրել, հոգևոր աղբյուրություն խնդրել, զորանալ հոգով խնդրել, եւ մեր ընտանիքի եւ բարեկամների եւ ընկերների փրկությունը խնդրենք։ Մյուս
Paragon, Vorkarevora, Khantrela, Avotela, Urahutyam, Avotela. Hetakira, Samos, Yerasun Yot, Choror, Tamayner, Sasuma, Hursa Tirtirosh Vraye, Barutum Gorti, Banakir Yerkrum, Yep, Aratirra, Antar Takutyan Mech. Pagatir tiroche, which Tarkanjan much as Matsanzit, Tanzatir, Tanzatiroch match, Yemna Keskata, Kosertit Uzaz Nere. Haiti Tarsukojana Barnera, Tiroch Tir Uisatrabra. Of Keren Tankano Voraswatian Serti Uzaz Nere Dam. Yet a Christos Himai Sterliner, Yaka Stella in Costa Cera. Yet a Kanyo Kalak Fem, yes, I'm Demras Nershner Gam. Եթե մենք տեսնենք իրան եւ գար մեզանից հարցներ, ի՞նչ է փոխընտրածը, ի՞նչ ես ուզում անեմ, մենք ի՞նչ կասենք. Աստված ասում է ուրախացիր իմ մեջ, ցնծացիր Աստծով, եւ Աստված քո սրտի ուզածը կտա. Աստված ուզում է մեր սրտի ուզածները տա. Հետաքրքիր է, երբ ավետարան համբյուրում է քահանան նույն խոսքն ասում ժամերգության ընթացքին. Տեր տացե սրտի քո։ Աստված ուզում է մեր սրտի ուզածի համեմատ մեզի տա։ Մենակ մենք պետք է ուրախությամբ ուրախանանք։ Ինչի համար պետք է ուրախանանք, եթե հիշեք, երբ Հիսուսի աշակերտները Հիսուսին ասացին, որ Տեր քո անունով դևերն են մեզ հնազանդվում են, Քրիստոս ասավ, ավելի ուրախացեք, որ ձեր անունները երկնքում գրված է։ Մենք պետք է ուրախ լինենք, մեր անունները երկնքում գրված է։ Այսօր մարդիկ տարիներ աշխատում են, նեղություն են քաշում, որ գոնե կարողանան մի 5 տարի ավել կյանք ապրեն, բայց Աստուծո ծրի փրկությունը հավիտենական կյանքը չեն ընդունում։ Եվ մենք պետք է ուրախանանք, որտեղ Աստուծո որդիներն ենք, Աստված մեր մեջ է բնակվում Սուրբ Հոգու միջոցով եւ մեր անունները երկնքում գրված են։ Ուրեմն մենք կարող ենք ուրախությամբ ավոթենք եւ Աստված ուզում է մենք ուրախ լինենք այդ հարաբերության համար, որ ինքը իր հետ ունենք։ Քրիստոսը խաչի վրա չարչարվավ, տանջվավ, Աստուծո խոսքը ասում է՝ նրա խաղաղությամբ մեր խաղաղության պատիժ նա գրավ, նա անխաղաղ դարձավ, որպես այսօր մենք խաղաղություն ունենանք, որպեսզի այսօր մենք ուրախություն ունենանք։ Եվ ամենամեծ ուրախություն, ամենամեծ խաղաղություն, ամենամեծ երջանկությունը հարստության մեջ չի, դիրքի ու պաշտոնի մեջ չի, այլ դրա մեջ է, որ մեր անունները երկնքում գրված է, եւ մենք պետք է դրանով շատ ուրախ լինենք։ Մյուս բանը, որ աղոթքի համար կարևոր է, նախանձախնդրությունն է։ Մենք պետք է նախանձախնդրությամբ աղոթենք։ Երբ նայում ենք Աստծո ծառաներին, թե 5 տակարնում, թե 9 տակարնում, տեսնում ենք, որ ինչպես համարձակ մարդիկ էին։ Եվ Աստված էր սիրում է համարձակներին։ Պետրոս Արաքյալը, որ ինչքան համարձակ էր, Դավիթը եւ Յան ամենը համարձակ էին։ Եվ Աստվածը շուտ նոր մեզ ասում է, նախանձախնդիր եղեք լավագույն շնորհներին, նախանձախնդրությամբ աղոթեք։ Նախանձախնդիր լինենք մեր եկեղեցու անդեմ, նախանձախնդիր լինենք եղբայրակցության անդեմ, նախանձախնդիր լինենք աղոթքի անդեմ, աղոթքի պահերի անդեմ, ծառայության անդեմ, հոգևոր կյանքի անդեմ, անտարբեր չլինենք, այլ ունենք Աստված նախանձախնդրության կրակը մեր սրտերում վառի, որ այդպեսով կարողանանք Տիրոջը ծառայել։ Ուրեմն մի համար կարդալ, սիրո հետամուտ եղեք եւ առավել եւս նախանձախնդիր եղեք հոգեոր շնորհներին։ Մյուս բանը, որ ազդեցիկ աղոթքին էր կարևոր, խոնարհությամբ աղոթելն է։ Աստուծո խոսքը ասում է՝ «Հնազանդվեցեք, ուրեմն Աստծուն, եւ դիմադրեցեք Սատանային, եւ նա կփախչի ձեզանից»։ Մենք մի թշնամի ունենք, որ Աստծո թշնամին է եւ Աստծո զավակների եւ եկեղեցու թշնամին է, եւ բոլոր են կարուսների, որ ուզում են Աստծուն ծառայել, բոլոր են անհատների, որ ուզում են Աստծու հետ ապրել, եւ մենք պետք է պայքարենք իր դեմ, եւ նա մեզանից կփախչի։ Մոտեցեք Աստծուն
եւ նա կմոտենաց ես։ Երբեմն մարդիկ ասում են Աստված ինձանից հեռու է, չեմ անում դուք էլ զգացել եք, որ երբեմն Աստված ինձանից հեռու է, թե չէ։ Իրա պատճառը, թե եթե մենք զգում ենք Աստված մեզանից հեռու է, մենք մոտենանք իրեն, մենք քայլենք դեպի իրեն, մենք կանք իր տան մոտ, մենք կանք Աստծո խոսքին, եւ ասում է՝ մոտեցիր ինձ, երբ ես քեզ կմոտենամ։ Երբ անարակ որդին քայլ վերցրա դեպի դու, ինչ պատահավ, հայրը վազա եւ գրկավ եւ համբյուրան իրեն։ Եթե քայլ չվերցներ, ոչ մի բան չէր պատահի։ Ուրեմն երբեմն կարիքավոր մենք էլ քայլ վերցնենք, քայլենք, այն ինչ որ Տերը մեր սրտում, մեր կյանքում կատարարը ուրիշներին փոխանցենք, խոսենք, հավատանք մեր աղոթքին։ Մենք պետք է հավատանք, որ մեր աղոթները կարող է ազդեցիկ լինի, կարող է լսելի լինել եւ հավատքով աղոթենք։ Ուրեմն շարունակեմ։ Մեղավորներ, մաքրեցեք ձեր ձեռքերը, երկնիկներ, ուղեցեք ձեր սրտերը, տարապեցեք, սկացեք եւ լացեք, ձեր ծիծաղը սուքի թող վերածվի եւ ձեր ուրախությունը դառնության, խոնար եղեք Տիրոջ արջև եւ նա ձեզ կբարձրացնի։ Աստուք խոսք ասում Աստված խոնարներին շնորհ է տալիս։ Աստված սիրում է խոնարներին եւ հապաղներին չի սիրում։ Մենք պետք է խոնարհության աղոթենք, այն ինչ որ ունենք բոլոր Տիրոջից է, այն ինչ որ Աստված մեզ տվել է, ինչ շնորհք որ ունենք, եթե խոսում ենք, եթե երգում ենք, եթե աղոթում ենք, Տիրոջ շնորհքից է, եւ մենք ստացել ենք եւ պետք է ուրիշներին փոխանցենք։ Մեզ ուրիշները ծառայել են եւ մենք պետք է ուրիշներին ծառայենք։ Այսպեսով Աստու արքայությունը կտարածվի։ Մենք Աստու զավակները եկեղեցին կանչված է եւ մի առաքելություն ունի՝ դժոխ կքանդի եւ դրախտը շինի։ Մենք կանչվել ենք դժոխքը դատարկելու եւ դրախտը լցնելու, եւ ամեն մեկս այս մեծ գործի մեջ մաս եւ բաժին ունենք։ Մենք պետք է մեր մաս եւ բաժինը կատարենք, թե աղոթքով, թե կյանքով, եւ թե խոսքով, եւ թե ուրիշ որևէ միջոցով, որ կարող ենք այդ գործ անենք։ Ուրիշ բանը, որ կօգնի մեզ, որ մենք ազդեցիկ աղոթենք, միմյանց ներելով է։ Քրիստոս ասավ, եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր Հայրն է ձեզ կների։ Իսկ եթե դուք մարդկանց չներեք իրենց հանցանքները, ձեր Հայրն էլ ձեզ չի ների ձեր հանցանքները։ Ուրեմն, եթե մենք չենք ներում ուրիշներին, չմենակ մեր աղոթները չի պատասխան տրվում, այլ մենք կարող ենք ընդունելի չլինենք դրախտի ներս եւ դժոխ կնանք։ Մենք երբեմն չներելը կարծում ենք փոքր մեղ կա, բայց մենք պետք է իմանանք, այդպես որ Տերը մեզ ներավ, Աստու խոսք ասում այն ժամանակ, որ մենք մեղավոր էինք, նա մեր համար մեղավ, մենք էլ պետք է բոլոր նրանց, որ մեր դեմ մեղք են գործել, հանցանք են գործել, իրանց մեղքերը ներենք։ Նախքան դատավորի առակը, շաբաթը, ուրեմն տնտեսի առակներ, ես հարվածնագի մեկնությունն եմ կարդում, շատ հետաքրքիր, ասում են այդ տնտեսը, որ այդ մեղքը, այդ պարտը ներում է, այդ հանցանքներն է, որ իրա դեմ է գործել, ով հանցանք է գործում մեր դեմ, Աստու դեմ է գործում, եւ այդ տնտեսը իրավունք ուներ ներել այդ բաժինը, որ իրա դեմ է, եւ դրա համար Աստու ողորմության արժանի դարձավ։ Ուրեմն մենք էլ եթե ուզում ենք Աստու ողորմության արժանի դառնանք, պետք է մեր բաժինն ավուններ ենք։ Եվ ովքեր են կարող ուրիշներին ներել, որ հավատում են Աստված իրանց ներելը։ Ովքեր են կարող ուրիշներին սիրել, նրանք որ հավատում են Աստված իրենց սիրումը։ Եվ մենք պետք է հավատանք, որ Քրիստոս մեզ սիրում է եւ ներում է։ Քրիստոս ասավ, եթե քո ընկերը 7 անգամ եկավ եւ քո ասավ մեղավ, դու իրան ընդունի։ Եվ եթե դա մեզանից պահանջում է, ինչքան ավելի շատ ինքը, որ ներող Աստված է, չէ՞ որ մենք կոչվել ենք Աստծո որդիներ,
Եչիլինի, եթե մեր Աստվածը սուրբ է, մենք մեղավոր լինենք։ Չիլինի, եթե մեր Աստվածը սեր է, մենք ատելությամբ լցված լինենք։ Չիլինի, եթե մեր Աստվածը ներում է, մենք ուրիշներին չներենք։ Ուրեմն այն աղոթքնա լսելի լինելու և ազդեցի, որ մենք ուրիշներին ներում ենք։ Եվ եթե չենք ներում, այդ աղոթքը չի ընդունվի։ Մի իմանում ենք մենք տերունական աղոթքի ներս միշտ այս խոսքը ասում ենք. Ներիր մեզ այնպես, որ մենք ենք ներում։ Եվ պետք է իսկապես այդպես լինի, ոչ թե մենակ այդ բարերը կրկնենք, այլ պետք է մեր կյանքով դա ցույց տանք։ Մյուս բանը, որ կարևոր է, գետը ազդեցիկ աղոթքի ներս համբերությամբ աղոթելն է։ Եսայա 40-ից կարդամ, երիտասարդները քաղց պիտի զգան, մանուկները պիտի օգնեն, քաջնդեր մարդիկ անզոր պիտի դառնան, իսկ նրանք, որոնք տիրոջն են ապավինում, նոր ուժ պիտի ստանան և նոր փետուրներով զարդարվեն, ինչպես արծիվներ, պիտի վազեն, բայց չպիտի օգնեն, պիտի գնան, բայց քաղց չպիտի զգան։ Ուրեմն ովքեր դրանք, որ տիրոջը ապավինում են, կամ դրանք, որ տիրոջը սպասում են, պետք է նոր ուժը ստանան, արծիվների նման վազեն, առանցի օգնելու և առանցի քաղց զգալու։ Արդյոք ուզում ենք նման խոստումներ մեր համար կատարվի, ուրիշտեղ Սալմոս 27:14 համարին ասում է, «Սպասիր տիրոջը ու քաջալերվի, սիրտը թող համրապնդվի, տիրոջը սպասիր»։ Ուրեմն մենք պետք է սովորենք մեր աղոթներին սպասենք տիրոջը։ Երբ աղոթում ենք, պետք է սպասենք Տերը խոսի մեզ հետ։ Երբ մենք աղոթում ենք, պետք է փոխվենք։ Երբ մենք գալիս ենք եկեղեցի աղոթարան, Աստուծո խոսքը լսելու, մենք պետք է փոխված գնանք։ Եթե մեղավոր գալիս ենք, սրբված դառնանք։ Եվ պետք է փոփոխությունը մեր ներս կատարվի։ Եթե տկար գալիս ենք, հուսահատ գալիս ենք, պետք է հույսով դուրս գնանք։ Եվ պետք է սպասենք տիրոջը, այդպես որ Հակոբ ասավ, մինչև ինձի չորնես, չեմ թողնի, չեմ գնա։ Մենք էլ պետք է այդպես մոտենանք և սպասենք տիրոջը, որպեսզի մեզ օրհնի, որպեսզի մեզ ների, որպեսզի մեզ բժշկի, թե մեր հոգու, թե մեր մարմնի բոլոր վերքեր, որ ունենք, մեր աղոթները, որ ունենք մեր ընտանիքների համար։ Աստու կամքն է, որ մենք ընտանիքներով իրեն փառաբանենք, ընտանիքներով իրա ներկայությունն իրա տունը գանք։ Հետաքրքիր է, երբ Նոյի ջրհեղեղն էր, Աստված մի ընտանիքի փրկավ։ Եվ հետաքրքիր կենդանիներն էր, որ գալիսին, ընտանիքով են գալիս։ Աստուծո կամքն է, որ ընտանիքները դեպի Աստուծուն գան։ Եվ մենք մեծ պարտականություն ենք մեր ընտանիքների համար աղոթելու։ Եվ սպասենք Տիրոջ պատասխանին։ Իմաստություն խնդրենք Աստծուց, որ ինչպես իրենց հետ խոսենք, ինչպես ապրենք, որ իրենք էլ դեպի Քրիստոսը գան։ Իրենք էլ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը ճանաչեն ու ճաշակեն, այդպես որ մենք ենք ճաշակել։ Աստծո խոսքը գրավիրում է բոլորին, ասում է, ճաշակեցեք և տեսեք, որ Տերը քաղցրել։ Եվ մենք պետք է այս բանը բոլորին ասենք, որ բոլորը ճաշակեն այս ճշմարտությունը։ Մյուս բանը ազդեցիկ աղոթքի ներս այդա, որ մենք անդադար աղոթենք, այդպես որ դատավորի առաքի ներս այդ այրի կինը անդադար աղոթավ, առանց հոգնելու, առանց հուսահատվելու։ Շատ անգամներ պատահել է, մենք մի խնդիրների համար աղոթել ենք, հետո հոգներ ենք, մոռացել ենք, ամիսներ հետո տեսել ենք, Աստված հավատարմորեն պատասխանել է, Աստված հավատարիմ է մեր աղոթներին։ Ամեն աղոթ, որ բարձրանում է, Աստված լսում է։ Պետք է մենք հավատանք, մեր աղոթները չի կորում, այն Աստված լսում է մեր աղոթները։ Այդպես որ մի սիրո հայր իր որդիների, իր զավակների աղոթքն է լսում։ Մենք պետք է չմոռանանք, որ Քրիստոս մեր համար բարեխոսում է երկնքում։ Նա մեր համար խաչքերը, արյունը թափերը իմ է երկնքում, բարեխոսում է մեզ համար։ Եվ դրա համար պետք է հարատել որեմ, առանց ծանծրանալու, առանց հոգնելու, հարատել աղոթել։ Այնիշ որ
Լևոն եւ Պայրասավ, ես կարծեմ շատ կարեւոր է, որ մենք հարատեւաղոթենք հատկապես այս Պասիորերին, մենք պետք է հարատեւաղոթենք եկեղեցու համար, եկեղեցու զավակների համար, այն զավակների համար, որ Սատանան գողացել է։ Աստու խոսքը ասում է, երկիրը եւ իր ամբողջությունը տիրոջն է, Սաղմոս 24։ Եվ այն ինչ որ հիմա տիրոջը չի, այն մարդիկ, որ հիմա տիրոջը չեն, Սատանան գողացել է, եւ եկեղեցու պարտականությունն է, հավատացյալի պարտականությունն է, այնինչ որ Սատանան գողացել է, հետ վերցնի եւ տա Աստծուն։ Եվ մենք այս պարտականություն ունենք, եւ դրա համար պետք է անդադար աղոթենք։ Մյուս կարևոր կետը աստեցիկ աղոթքի ներս այն է, որ մենք Աստծու կամքի համեմատ աղոթենք։ Առաջին Հովհաննես 5:14-15 ասում է, այս այն համարձակությունը, որ ունենք, եթե մի բան խնդրում ենք Աստծու կամքի համեմատ, գիտենք կամ վստահ ենք, որ կստանանք, կասկած չկա։ Եթե Աստծու կամքի համեմատ խնդրում ենք, պետք է վստահ լինենք, որ այդ կընդունենք։ Եվ այդ վստահությունը մեր հպարտությունը չի, այդ վստահությունը Աստծու խոսքի վրայից է։ Այն աղոթքն է ազդեցիկ, որ Աստծու խոսքի համեմատ է։ Մենք կարող ենք, երբ աղոթում ենք, Աստծու խոսքի համարներից օգտվելով աղոթենք։ Օրինակ ես երբ աղոթում եմ, այսպես եմ աղոթում. Տեր, ու ասել ես, երբ քանի օքի ավակվեն քո անունով, դու այնտեղ ներկա ես, ուրեմն դու այստեղ ներկա ես, Տեր, դու ասել ես, որ հավատքով աղոթքը պատասխանում ես, դու ասել ես, որ միաբան աղոթքը պատասխանում ես, եւ ուզում ենք, որ պատասխանես, դու կարող ես հիվանդների բժշկես, դու ամենազորեղ աստված ես, դու սիրո աստված ես, կարող ես մեղքեր ներես, ուրեմն մենք երբ որ Աստծու խոսքի համեմատ ենք աղոթում, այն ժամանակ մեր աղոթքը ազդեցիկ աղոթք է եւ լսելի է լինում։ Ուրեմն մենք պետք է սովորենք Աստծու կամքի համեմատ աղոթենք, եւ դրա համար ինչ որ լինում է, կարող ենք ասենք Աստված թող որ քո կամքը լինի։ Իհարկե մեր բաներ կա, որ Աստծու խոստում պարզ է, եւ մենք կարող ենք այդ բաների համար աղոթենք, բայց մեկ-մեկ բաներ կա, որ պարզ չի, եւ մենք պետք է խնդրենք, որ Աստծու կամքը կատարվի։ Մյուս կետը ազդեցիկ աղոթքի ներսում այն է, որ մենք միաբանությամբ խնդրենք, միաբանությամբ աղոթենք։ Քրիստոս այս համարը ես շատ եմ սիրում, Մատթեոս 10:19, երբ երկու կամ երեք հոգի իմ անունով որևէ տեղ հավաքվեն, ես այնտեղ նրանց մեջ ներկա եմ, և ինչ որ խնդրեն, նրանց կկատարվի։ Ուրեմն մենք կարող ենք որևէ տեղ աղոթենք, եւ երբ միաբանվում ենք միմյանց հետ, միաբանության մեջ ուժ կա, միաբանության մեջ զորություն կա, Տերը շրջում է այստեղ, ոչ թե մենակ լսելու մեր խոսքը, ոչ թե մենակ նայելու մեզ, այլ գործելու, Տերը ուզում է գործի, Քրիստոս ասաց, իմ Հայրը գործում է, ես գործում եմ նույնպես։ Ուրեմն Քրիստոս ուզում է եկեղեցու ներս գործի, Քրիստոս ուզում է մեր մեջ գործի, մեր ընտանիքների մեջ գործի, Հայաստանի մեջ գործի, Հայաստանի եկեղեցու մեջ գործի, եկեղեցացիած եղբայրակցության մեջ գործի, մենք պետք է հավատանք Տերը ուզում է գործի, և լավ է, որ մենք էլ երբեմն գավեսի աղոթքը ասենք, Տեր օրհնիր մեզ, օրհնիր ինձ, ընդարձակիր իմ սահմանները, ձեռքդ ինձ վրա լինի, որ ցավ չտեսնեմ, և ինձ հեռու պայրչարից, և իմ աստություն տուր ինձ։ Մյուս բանը, որ ազդեցիկ աղոթքի ներս կարևոր է, այդ է, որ մենք Աստծու փառքի համար խնդրենք, այնինչ որ մենք անում ենք բոլոր Աստծու փառքի համար, դրա համար չի, որ մեկի անունը բարձրացվի, մեկի անունը մեծարվի, այլ միայն Տիրոջ անունը, ամբողջ փառքը թող որ միայն և միայն Տիրոջ լինի։ Պողոս Առաքյալ ասում է, դուք ինչ ունեք, որ Աստծու չեք ստացել, և եթե ամեն ինչ Աստծուց եք ստացել, ինչու եք հպարտանում։ Ուրեմն մենք պետք է խոնարհությամբ ամբողջ փառքը Տիրոջ տանք, բայց համարձակության նույնպես պետք է Աստծուն ծառայենք, և ամեն ինչում մենք պետք է Աստծու փառքը խնդրենք։ Հակոբոս Առաքյալ ասում է, խնդրում եք և չեք ստանում, որովհետև սխալ նպատակներով եք խնդրում։ Մենք պետք է սովորենք ճիշտ նպատակով Աստծու փրկության համար
աղոթենք։ Ասում են մի կին աղոթում էր, որ իր ամուսինը ապաշխարի, եվ այնց հարցրան ինչու ամեր այս աղոթում, ասավ իմ ամուսին ինձ շատ ա ծեծում, ապաշխարի, որ ինձ երջ ծեցի։ Ուրեմն դա ճիշտ աղոթք չէ, դա իր ամանում էր մտածում։ Ճիշտ աղոթք այն էր, որ փրկվի, որ ինքը դժող չգնա, փրկվի, որ ինքը ավիտենական կյանք ունենա, փրկվի, որ Աստված փառավորվի, եւ մենք պետք է սովորենք ճիշտ ձևի աղոթենք։ Մյուս կետը կարևոր է, ազդեցիկ աղոթքներս փառաբանության աղոթեն։ Երբեմն մենք եկեղեցիներում փառաբանում ենք, բայց մենք մենակ բարերն ենք կրկնում։ Առաջի դարվա քրիստոնյաներին, երբ գցում են արյուզների առաջ, որպես յանց մարմինը կտրտի, իմանում եք ինչին անում, փառաբանում են Աստծո, ուրախության փառաբանում են Աստծո։ Եվ մենք հիմա այստեղ, այս խաղաղտեղ նստած պետք է կարողանանք փառաբանենք Աստծո հոգով և ճշմարտությամբ։ Քրիստոս ասավ, Աստծու երկրպագողները պետք է Աստծուն հոգով և ճշմարտությամբ պաշտեն ու փառաբանեն, որովհետև Աստված ինքը հոգի է։ Եթե հիշեք, Քրիստոսը 10 որոտի առաջ պատմեց, որ եկան, 10 բժշկվեցին, բայց միայն մեկը վերադարձավ, միայն մեկը շնորհակալություն հայտնավ։ Մենք պետք է սովորենք, ուրեմն մեր աղոթները փառաբանությունով Աստծուն ներկայացնենք։ Այնինչ որ Քրիստոսն մեզ սովորեցրել է դերունական աղոթքով, այդ է փառաբանությունով սկսում է և փառաբանությունով վերջանում է։ Ճիշտ է, ուրեմն հայրներ, որ երկնքում ես, թող քո անունը սուրբ լինի, թող գա քո թագավորությունը, արքայությունը, և վերջը հափարկ Աստծուն հավիտյանս հավիտենից, ամեն։ Ուրեմն մյուս կետը, երկու կետը ավելի, մենք պետք է ամբողջ սրտով ու հոգով Աստծուն աղոթենք։ Քրիստոսը ասավ, առաջի պատվիրանը դա է, որ սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով և քո ամբողջ կարողությամբ ու զորությամբ, և երկրորդը սիրես քո ընկերոջ քո անձինպես։ Աստված մեր ամբողջությունն է պահանջում, որովհետև ինքն իր ամբողջությունն նվիրավ մեզ։ Քրիստոս խաչի վրա իր մարմինը ամբողջ նվիրավ մեզ, իր հոգին ավանդավ հորը, և Սուրբ Հոգին Պենտեկոստեի օրը Աստված նվիրավ եկեղեցուն, զավակներին Աստծուն։ Աստված իր ամբողջությունը նվիրավ մեզ, որպեսզի մենք այսօր մեր ամբողջությունը, մեր կյանքի ամեն օրերը, ամեն ժամերը, ամեն վայրկյանները, որտեղ որ կանք, ինչ որ անում ենք, Աստծուն նվիրենք և ամբողջ սրտով Աստծուն խնդրենք։ Աստծու խոսքասմ եթե ամբողջ սրտով խնդրես ինձ, ինձի կգտնես, Երեմիայի մարգարության ներս։ Եվ երբեմն լավ է, որ մենք մեր աղոթները աղաղակելով Աստծուն աղոթենք։ Աղաղակելով աղոթք այն աղոթքն, որ մենք մեր ամբողջ սրտով ենք աղոթում, որ այնքան ցավ ունենք, որ մեր ձայնը բարձրացնում ենք, որ մեր սիրտը թափում ենք Աստծու առաջ, Աստված ունի, որ մենք մեր սրտերը բացենք Աստծու առաջ, մենք գալիս ենք այստեղ աղոթելու, Աստծու երեսը խնդրելու, Աստծու ողորմությունը խնդրելու, Աստծու գործը խնդրելու, և մենք պետք է մեր սրտերը բացենք, մեր սրտերը փակ չտանենք այստեղից դուրս, բացենք մեր սրտերը Աստծու առջև և իրավունք տանք, որ նա զորավոր ձևով գործի։ Եվ վերջի կետը, որ ուզում ասեմ, որ ամենակարևորն է, մենք պետք է աղոթենք Հիսուս Քրիստոսի Սուրբ անվան մեջ։ Քրիստոս իր անունը տվեր է մեզ, այդ իրավունքը տվեր է մեզ, որ մենք իր անունով աղոթենք։ Հինգ տակարանին մի է պատվիրաններից, դա էր կարևոր պատվիրաններից, որ Աստծու անունը մի տվեք, Եհովա անունը մի տվեք։ Բայց նոր տակարանում Քրիստոս իր անունը տվավ մեզ, ասավ իմ անունս տվեք, իմ անունով խնդրեք, և են ինչ, որ ուզում եք ստանաք, իմ անունով խնդրեք, և ձեր ուրախությունը կատարյալ կլինի։ Աստու խոսք ասում է Քրիստոս Ֆիլիպեցիս երկրորդ գլխին, Աստված Քրիստոս, որ Աստու հետ հավասար էր, Աստված էր, իրան դատարկեցրեց, ունայնացրեց, եկավ աշխարհ, մարդացավ, խաչի վրա բարձրացավ, և դրա համար Աստված իրան մի անուն տվավ,
Վեր ամեն անունից, ամեն հիվանդությունից, ամեն պետությունից, ամեն կարողությունից, ամեն ուժից, ուրեմն Հիսուսի անունով ամեն ծունկ ծռվում է, չէ մենակ երկրում, այլ երկնքում, հրեշտակները խոնարհվում են Հիսուսի անվան մեջ, եւ այդ անունը մեզ դրվերա, մենք կոչվում ենք քրիստոնյա, Քրիստոսի անունը մեր վրա է, եւ մենք պետք է համարձակ օրեն հավատքով Հիսուս Քրիստոսի անվան մեջ խնդրենք, եւ Աստված մեր աղոթներ պատասխանի. Amen. Park Tiroche. Amen. Amen.